Mann da, aber ne Mann, asen, bakan, ujovner, çekides, doğru dizem, yolum, hatip, markan, sonra bir çoğumken de durup sarılabilirim yani. Ay çekides, seçim, la, işin de niyan zinçen, asen, o dişin de asen, ampaylar, onun için. Sen var, yes, hemen öyle dikten sar. Bu, uzmem, varım, ոստիկանը պետք է ասեմ, որ այդքան սպայի պատից ու չգիտեմ ոստիկանը կերպարից խոսում ա, դա համազգեստով չի։ Համազգեստը դառնել է ձևը, դի բովանդակությունից խոսա։ Երեխուն ձերբակալին են, վերդից հսկայական, ասենք այդ թվային տեսախցիկը կորել ա, ոչ իրեն են ապացույցների մեջ կա, ոչ անգերաված իրերի մեջ կա։ Այսինքն ոստիկանները բառացի յուրացրել են Հողանակ, հետը դուք ասիք, Հողանակ պարոն ոստիկանապետ է սերս բաների ուշադրություն դարսի, որոնք առատավորում են ազնիտ ոստիկանների, չեմ բացարում, ձեզպասը նորման ծղերք են դարնին ծղերք է դրշատյան, դրենք ես են պատրժում Ես կետում եմ, որ դա ամենամեծ ապտակն է ոստիկանում իր հեղինակությանը։ Ու պարում ոստիկանապետը մինչև ես բաներից խոսալը, որ միաց սենց բաները կանխի, որ ես Համեդյան վերանաս կեիքով, որ չկա կանխի ոստիկանը, ես Նախմեն չեմ ասկի ես միշ չանաչված մարդիկ եմ, բայց գոնե ինքը վիտյոններ եմ հայնով սաղիս տեսներով, սաղիս նկարները կա գիտեն, դշպահամ ես միշողության մեջ վերականներ գալ ասել, այն զինգորական համազգեստով, որ մենացածիս տարպերը մանգարդ ուրիշ են չխարմ են։ Սնայն գիտարձապան, ինձ խարմ են ուրիշների է չէ։ Վրամար, ես ուզում եմ, որ նման բաներ իրա բարմ ոստիկանապետը իրա ուշատություն հրատում։ Վրամարին են բան ուզում ես ոսկի շորեր հարցերար, ձենք ու զրահ կապի ոսկում, մեկա բովանդակություն դրանց չի փոխվել, երիցուննա կարել։